Ահա, խնդրեմ, մեզ մատուցեցին ապուր, եւ այսօր ես կպատմեմ, թե ինչպես ենք մենք ուտում ապուրը։ Ապուրը, իհարկե, մենք օգտագործում ենք գդալը, եւ հեղուկը գդալի մեջ հավաքում ենք մեզնից դեպի հակառակ կողմ վերցնելով։ Ինչու է առանձնահատկությունը ընդհանրապես ապուրների։ Եթե մեզ մատուցել են ապուր, որում կան բանջարեղենի խոշոր կտորներ եւ մսի խոշոր կտորներ, ապա մենք սկզբից կխմենք ամբողջ հեղուկը, ապա օգտագործելով դանակը եւ պատառաքաղը կուտենք բանջարեղենները, կտրատելով դրանք եւ մսի մեծ կտորները։ Եթե բանջարեղենները, ինչպես տվյալ ապուրում է, արդեն իսկ կտրատված են, իհարկե մենք դանակի եւ պատառաքաղի կարիք չունենք եւ պարզապես կուտենք ապուրը գդալով։ Երբ կավարտենք ապուրը ուտել, մենք պարզապես գդալը կդնենք այս դիրքի մեջ եւ մատուցողները կիմանան, որ դուք ավարտել եք եւ իրենք պետք է տանեն ձեր սպասքը։